Առաջիկա խորհրդանական ընտրություններում քաղաքացին չի կարող կաշառչ վերցնել, քանի որպես թշնամի կընկալվի, կարծում է Ղարաբաղ կոմիտեի նախկին անդամ Աշոտ Մանուչարյանը։ Եթե չի մեծում, ինչ-որ միտք ունի, ուրեմն դեմ է մեզ գնում այս աշխարհի ուժերներին։ Ընտրակաշառք բաժանելուց բացի նա չի բացառում, որ մարդկանց տարբեր նվաստացումների կենթարկեն։ Հասարում մի բան են անում, ստորությունը անսահմանափակ է դարձել։ Աշոտ Մանուչարյանի կարծիքով առաջիկա ընտրություններից առաջ մենք բոլորս պարտավոր ենք հիշել 2008 թվականի մարտի 1-ի ողբերգական դեպքերը։ Մարդիկ եկել են, ասում են հերիք այլ, էսպես չի, կաշառք պետք չի, գողնացում պետք չի եւ այլը։ Չեն էլ պատկերացնում ինչ է լինելու։ Նրա կարծիքով երկրում ինչ որ բան հնարավոր կլինի փոխել, եթե կուսակցություններում ավելանան մարտնչող երիտասարդները։ Ամբողջ ժողովուրդը ոտքի կկարի, որտեղ կհասկանա կյանքը ուզում են փոխեն։ Աշոտ Մանուչարյանն խոստումնալից ուժեր է տեսնում հակում, հատկապես երիտասարդների շրջանում։ Եթե լավ բրպտեմ, հանրապետական կուսակցությունից էլ 1-2-ին հանեմ, որոնք նժդե ասելով հասկանում են ինչ որ եղել է, այլ ոչ թե մի հատ նշանաբանա, որով գալիս եմ ներկայանում, ասում եմ մի հատ փող գողանալու տեղել ինձ տվեք։ Ղարաբաղ կոմիտեի նախկին անդամի խոսքերով այսօր հայերս մի դարտից մյուս դարտն են գնում եւ վերջին ողբերգությունը ընտրություններից առաջ հրապարակված ցուցակներն են։ Սուսաննա Պողոսյան, Արթուր Դևիկյան, ԱՊՖ։